Ժողովուրդ օրաթերթը գրում է, մինչև էկոնոմիկայի նախկին նախարար Վահան Քերոբյանը կալանքի տակ է նրա դեմ դատարան հայցեր է ներկայացում։ Մասնավորապես օրաթերթին հայտնի դարձավ, որ մարտի 11-ին ՀՀ վարչական դատարանն ընդդեմ էկոնոմիկայի նախկին նախարար Վահան Քերոբյանի հայց է ներկայացրել Լիլիթ Հակոբյանը և պահանջել թիվ 244-ը հրամանն անվավեր ճանաչել։ Հիշեցնենք, որ էկոնոմիկայի արդեն նախկին նախարար Վահան Քերոբյանը Սիներջիի վերաբերյալ քրեական գործով մեղադրանք է առաջադրված և նա գտնվում է տնային կալանքի տակ։ Ժողովուրդ օրաթերթը գրում է, Հայաստանում հիմա չկա կոռուպցիա և ես կարող եմ դա ասել, քանի որ այժմ Հայաստանում հակակոռուպցիոն մթնոլորտ է։ 2018 թվականին իշխանության գալուց անմիջապես հետո ռուսական լրատվամիջոցներից մեկին տված իր հարցազրույցում նման բարձրագույն հայտարարություններ արել Նիկոլ Փաշինյանը։ Արդեն տարիներ անց հենց իր թիմակիցների մասնակցությամբ տեղի ունեցած կոռուպցիոն աղմկահարույց բացահայտումներից հետո Փաշինյանն ուղել էր ինքն իրեն, կոնկրետ ասելով, թե Հայաստանում համակարգային բնույթի կոռուպցիա չկա։ Այս մասին էլ նա հայտարարել 2023-ի մարտին տված իր ասուլիսում։ Իսկ ինչ են ասում փաստերը, չնայած Փաշինյանը տորպեդահարում է հանրությանը կոռուպցիան արմատախիլ անելու իր թեզով, բայց միջազգային տարբեր կազմակերպությունների հրապարակած տվյալները, ինչպես նաև մամուլում տեղ գտած հրապարակումները, հակառակն են փաստում։ Թավշյա հեղափոխականների օրոք կոռուպցիան ոչ միայն արմատախիլ չի արվել, այլ նաև սահուն կերպով ծաղկում է։ Ժողովուրդ օրաթերթը գրում է 25-օրյա վարչական հավաքներից խուսափածների համար նախատեսած պատիժը կխստացվի, ինչ են քննարկել Պապիկյանն ու պատգամավորները։ Երեկ պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը գնացել էր խորհրդարան ԱԺ պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի իշխանական և ընդդիմադիր պատգամավորների հետ փակ ֆորմատով հանդիպման։ Ժողովուրդ օրաթերթից որոշ մանրամասներ են հայտնի դարձել նախարար Պապիկյանի և պատգամավորների հանդիպումից։ Այսպիսով մեր տեղեկություններով նախարարը և պատգամավորները քննարկել են օրենսդրական նախագծերի փաթեթ։ Բանն այն է, որ գործադիրն առաջարկում է խստացնել 25-օրյա վարժական հավաքներից խուսափածների համար նախատեսված պատիժը։ Ահա այս հուշ կարևոր հարցով էր Պապիկյանը հասել խորհրդարան։ Ժողովուրդ օրաթերթը գրում է 2019-ի մայիսի 8-ին կայացած մամուլի ասուլիսին Նիկոլ Փաշինյանը ներկայացրեց 100 փաստոր Հայաստանի մասին, որի 69-րդ կետը հետևյալն էր. փոխվել է դեսպաններ նշանակելու մոտեցումը, վերջին 1 տարվա ընթացքում դիվանագիտական համակարգում ոչ միայն քաղաքական նշանակում չի արվել և դեսպանների պաշտոնում նշանակվել են միայն պրոֆեսիոնալ դիվանագետներ, հիմնականում պահպանելով ռոտացիայի սկզբունքը, սա իհարկե չի նշանակում, որ տեսականորեն բացառվում է քաղաքական նշանակումները դեսպանների պաշտոնում, բայց դրանք միջազգայինորեն ընդունված շրջանակների երբեք դուրս չեն գա։ Սակայն իրականում Փաշինյանը կարևորագույն նշանակություն ունեցող երկրներում նշանակել է բացառապես իր թիմակիցներին, որոնք չունեն դիվանագիտական կրթություն։ ԱՄՆ-ում ՀՀ դեսպանն է ԿՊԱ-ական Լիլիթ Մակունցը։ Նիկոլ Փաշինյանի անգլերենի ուսուցիչ Լիլիթ Մակունցը ավարտել է ԵՊ ռոմանո գերմանական բանասիրության ֆակուլտետը։ Գերմանիայում դեսպան է ԿՊԱ-ական նախին պատգամավոր գերմաներենին տիրապետող Վիկտոր Ենգիբարյանը։ Իսպանիայում դեսպան է մեկ այլ ԿՊԱ-ական նախին պատգամավոր իսպաներենին տիրապետող Սոս Հակոբյանը։ Ռուսաստանի Պաշտպանության մի քանի ամիս պաշտպանության նախարար աշխատած Վաղարշակ Հարությունյանը և այլն։ Հրապարակ օրաթերթը գրում է, մեր տեղեկություններով քաղ պայմանագիր խմբակցության այսօր փակտնիստում քննարկելու է ազգային ժողովի ֆինանսավարկային և բյուջետային հանձնաժողովի նախագահի թափուր պաշտոնում թեկնածու առաջադրելու հարցը։ Հիշեցնենք, որ սույն հանձնաժողովը ղեկավարում էր Գևորգ Պապոյանը, ով անցած շաբաթ տեղափոխվեց գործադիր նշանակվելով էկոնոմիկայի նախարար։ Հանձնաժողովի նախագահի մի քանի թեկնածուի անուն է շրջանառվում, Բաբկեն Թունյանն, ով ղեկավարում է տնտեսական մշտական հանձնաժողովը, Հովիկ Աղազարյանը, Բաբկեն Թունյանի տեղակալը, Արուսյակ Մանավազյանը, ով Փաշինյանի աջակցուականը ն խորհրդարանում, ինչպես նաև տնտեսական հանձնաժողովի անդամ Ծովինար Վարդանյանը, ժոգո ինդուստրը մեր աղբյուրների փոխանցմամբ մեծամասնությունը կողմեց Ծովինարի թեկնածությանը։ Հրապարակ օրաթերթը գրում է, Վճռաբեկ դատարանի քաղաքացիական պալատի դատավոր Նաիրա Հովսեփյանով նաև վարչագույն դատական խորհրդի անդամ է, առաջին ատյանից Վճռաբեկ դատարան տեղափոխվելուց հետո վարույթում գտնվող գործերը մինչև այժմ չի հանձնել այլ դատավորների։ Հովսեփյանը Վճռաբեկ դատարանի քաղաքացիական պալատի դատավոր է նշանակվել 2023 թվականի հոկտեմբերի 30-ին։ Հրապարակ թերթը գրում է, մեր տեղեկություններով Արագածոտնի մարզի աշտարակ քաղաքի ԿՊԱ-ական համայնքապետ Թովմաս Շավերդյանին մի քանի անգամ կանչել են հակակոռուպցիոն կոմիտե, ինչ գործի շրջանակում մեղադրյալի թե ՎԿ-ի կարգավիճակով չհաջողվեց պարզել։ Շավերդյանն այս պահին գտնվում է Արաբական Միացյալ Էմիրություններում։ Հրապարակ օրաթերթը գրում է, ԿՊԱ-ականները փորձում են առավելագույնս օգտվել պետական լծակներից, տարբեր հարցեր լուծել, արտոնություններ ստանալ։ Մենք տեղեկացանք, որ ԱԺ պատգամավոր Լուսինե Բադալյանը Լուլուն, ով մասնագիտության պատվաբան է, մի քանի տարի առաջ որոշել է նոր մասնագիտություն հյուրասնել և 2021-ին դիմել է Հրացու անվան պետական բժշկական համալսարանի հանրային առողջապահության ֆակուլտետ, որտեղ որպես կանոն դիմում են առողջապահության ոլորտի ղեկավարները, բժշկական կենտրոնների տնօրեններ, բաժնի պետեր։ Սովորել իհարկե լավ բան է, բայց Լուլուն որոշել է դա անել առանց ուսման վարձ
վճարելու, որը 1 միլիոն դրամ է կազմել։ Նրա մտերիմը ԱԺ առողջապահության հանձնաժողովի նախագահ Նարեկ Զեյնալյանը գրավոր դիմել է ԵՊԲՀ ղեկավարությանը, խնդրելով զեղչել ուսման վարձը։ Բժշկական համալսարանն էլ ընդառաջել է։ Հրապարակոր Աթերթը գրում է. ԿՓԱԿ-ական պատգամավոր Անդրանիկ Քոչարյանը երեկ խորհրդարանում հրապարակային հայհոյել է Սուրեն Պապիկյանին։ Նրան զայրացրել էր մեր հոդվածը, որ ինքը իրեն նախարարին համարժեք կարգավիճակ է շնորել և չի դադարում երազել պաշտպանության նախարար դառնալու մասին, իրեն ավելի արժանի համարելով այդ պաշտոնին, քան Սուրեն Պապիկյանը։ Քոչարյանը չէր կարողացել մարսել փետրվարի 24-ին գրած մեր հոդվածը և երեկ պաշտպանության հանձնաժողովում իր կազմակերպած փակ հանդիպումից հետո, երբ լրագրողները հարցեր են ուղղել ոչ թե իրեն, այլ Պապիկյանին, թերևս այդ անարդարություն ունից ավելի է հունից դուրս եկել և մաղզը թափել հրապարակի լրագրողի վրա, թե պատվեր ես կատարել, և չամաչելով ոչ իր, ոչ իրին լրագրողի տարիքից, ոչ նրանից, որ որևէ ապացույց չունի պատվեր կատարելու մասին, ոչ նրանից, որ շուրջը մարդիկ կան խորհրդարանում հայհոյել է հոդվածի պատվեր տվողի մերը։ Եվ քանի որ մինչև այդ որոշ շրջանակներում արդեն բողոքել էր, թե Պապիկյանն իր դեմ պատվերներ է տալիս մամուլին, բոլորին պարզ էր, որ հայհոյում էր պաշտպանության նախարարին, իսկ մեր հրապարակման մեջ ընդամենը գրել էինք, որ ԱԺ պաշտպանության և անվտանգության հարցերի հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը պարբերաբար առաջ է ընկնում ՊՆ-ից և ոլորտի հետ կապված հայտարարություններ անում, օրինակ Ֆրանսիայից Հայաստան զենք բերելու գործընթացի մասին։ ՊՆ-ն դեռ չէր հաղորդել ինքը հարցազրույց էր տվել պատմել բանակցությունների ընթացքի ձեռքբերված պայմանավորվածությունների, ռազմամթերքի և այլնի մասին։ Ինչը մեր տեղեկություններով ՊՆ ղեկավարության զարույցներ առաջացրել։